Սրբազան ձեզ հետ ամեն ինչ կարգին է։ Սրբազան։ Սրբազան ձեզ չեն փորձել այստեղից հեռացնել, որտեղ բոլորին փորձել են հեռացնել եւ շատ այսինքն ուզեցել են ձեր նկատմամբ եւս բիրտուշ կիրառեն։ Չի ասի որ բիրտուշ կիրառել են, բայց հրեն են հրմշտոց եղել։ Թույլ չտալով որպեսի նաեւ որոշ իմաստով նաեւ միջամտել որպեսի տղաներին չտանեն, բայց նաեւ իրեն լավ չի պահել փող ոստիկանապետը։ Շատ ագրեսիվ են։ Այստեղ ոստիկանությունը կրկին անցել է գործողության բիրտուժի կիրառման։ Դուք կարող եք կադրերում տեսնել, անցել են բիրտուժի կիրառման քաղաքացիների նկատմամբ առանձնակի դաժանությամբ եւ ագրեսիայով։ Այստեղ նաև նշեմ, որ այստեղ փորձում են նաև Սրբազանին այստեղից հեռացնել, քիչ առաջ այստեղից հեռացրել են Սուրե Պետրոսյանին, նրան անհայտ ուղությամբ են տարել։ Ինտերնետով կարացրել։ Ինտերնետ սրեք։ Այստեղից հարգելի հետևորդներ, ասեմ, որ անհայտ ուղությամբ են տարել Սուրեն Պետրոսյանին, այլ քաղաքացիների եւս, երբ ոստիկանությանը հարցնում ենք, թե ուր են տարել, հստակ պատասխան չկա։ Առաջ մեկ է։ Հետ անցնենք։ Ես իմ աշխատանքն եմ կատարում, կարող եմ անցնել ընդեմ։ Անցի ցավը տանեմ, անցի ապեկ։ Սրբազանը։ Սրբազանի մոտ գնանք։ Ուր ասել։ Ներողություն եմ խնդրում, անցնենք։ Սրբազանի մոտ եմ անցնում։ Ճանապարհով չի թուլա։ Անցա մեջով գնացան։ Հետևը ճանապարհով չի թուլա։ Հա, հասկացա։ Հարգելի հետևորդներ, ես ներողություն եմ խնդրում, բարբերաբար այստեղ կապի հետ կապված խնդիրներ են առաջանում։ Նշեմ, որ այստեղ չափազանց անհարգալից վերաբերմունք է դրսևորվում նաև Սրբազանի նկատմամբ։ Հիշեցնեմ, որ այստեղից անհայտ ուղությամբ են տարել Սուրեն Պետրոսյանին։ Քաղաքացիները մարտավարություն էին ընտրել ոստիկաններին։ Լարը գնա զայրատ գիր, ես հենց պետք լինես կզանգեմ, եկա չի բռնում ստեղ։ Քանի հոգու են տարել, ներողություն եմ խնդրում, տեղյակեք։ 4-ին ես եմ տեսել։ Սուրեն Պետրոս, 4-ին դուք առնվազն տեսել եք։ 4-ին է մենք ենք տեսել։ 3-ին ես եմ տեսել մի մեքենայով։ Ուրիշ Պարոն Պետրոսյանն է։ Սուրեն Պետրոսյանն են տարել, Մախսուտյանին են նաև քնդապետ տարել։ Եվ 3 հոգու մի մեքենայով։ Ախորը Միրյանի մեքենայով։ Ահա, այսինքն Մախսուտյանի որդուներ են տարել, եղբորն են տարել։ Մինիմալ 5 հոգի կան։ Դեր ավելին միացանք է։ Գոմասը։ Ձեզ ամեն դեպքում կխտիր։ Ես ամեն դեպքում կխտիր։ Լավ։ Երկրորդը ոնց որ եկած է։ Եկեք դեպի բանը, այդ որ դեն դինա դեպի։ Աջով, Անիկեվ, աջով, դրատվա միջոցը դա հասանելի չի։ Բարի գալուստ։ Մենք ասում ենք, որ մենք
Հարգելի հետևորդներ, այստեղ իրավիճակը շարունակում է չափազանց լարված մնալ։ Քաղաքացիները հորդորում են բոլորին գալ եւ իրենց թիկունքին կանգնել, որովհետեւ ոստիկանական զորքերը տարբեր ստորաբաժանումներ այստեղ են կենտրոնացած, առանձնակի դաժանությամբ են քաղաքացիներին վերաբերում, այստեղից բերման են ենթարկում եւ կարելի ասել նաեւ վայրագություններ են իրականացնում կոնկրետ։ Դուք տեսնում եք, թե ինչպես էին փորձում մեքենաները այստեղից հեռացնել, մարդկանց գույքը վնասում են։ Ասում են պատերի տակով պիտի քայլեք, պատի տակ, ասում են։ Ներողություն, ինչ են ասում։ Պատի տակով քայլի, պատի տակով անցի քայլի։ Արտամավորիները ասում, պատի տակով մենակ քայլեք, ու ասում են դա ոստիկանը։ Ներողություն, դուք նաև հենց միջադեպի սկզբից այստեղ եք, տեսաք քանիսին են բերման ենթարկում։ Ես 3-ին տեսա, բայց մարդկա 4-ին ա տեսել, ոչի մինիմում ասում։ Առնվազն 4-ին մենք ենք տեսել։ 5 ես տեսել եմ։ Իսկ հայտնի է, դուք հետաքրքրվեցիք Սուրեն Պետրոսյանին, որ ուղղությամբ են տարել, որ բաժին են տարել։ Չգիտեմ, որ ուղղությամբ են տարել։ Բայց որ նպատակ կար տանելու, դա փաստեր եւ այս ամենը էս ցուցադրվեց այդ մարդկանց ձերբակալելու համար։ Պարոն Սարգսյան, ձեր նկատմամբ ել եք ուշ կիրառել։ Չէ, իմ հանդեպ չեն կիրառել, բայց ժողովի հանդեպ շատ բան։ Ես ասեմ, ես զարմացած եմ այս նոյեմբերի նոյեմբերյանի ոստիկանների վրա։ Շատ եմ զարմացած։ Բայց ոնց որ նոյեմբերյանից չէ։ Կարել են կարմի բերետներ, սև բերետներ, այստեղի ոստիկանները շատ վատ են տրամադրած իրենց հայրենակիցների հանդեպ, շատ վատ։ Ես տարիա պայքարի մեջ եմ, ես այսպեսի բիրտուժ այսօր առաջանում եմ, տեսնի եւ անհարգալից վերաբերվում մեր ժողովրդի նկատմամբ։ Գույքն էլ էին վնասում քաղաքացիների մասնապես մեքենաների մասին է խոսքը։ Դե ուշադիր չեմ եղել։ Ձեզ չէին ասում պատիտակով պիտի քայլեք։ Չէ, ժողովրդին էին ասում պատիտակով քայլեք, որ 10 մետր տեղ կա, այս ժամանակ ես միջամտել եմ, որ դուք իրավունք եք ժողովրդի պատիտակով քայլելու, եթե կարող եք գնացեք Թուրքինացեք թող պատիտակով քայլեք։ Ես պահին բարձրախոսը մեգաֆոնը որտեղ է։ Ինչ ես վելու ընդեղ մեկը։ Ավտոները շարժիս, ոստիկանները զանգում չի։ Հեսա մեքենաները գծած են դասերով։ Մեքենաները չեն կարող դեն շուտ բացել։ Հա։ Ո՞նց է կոնկրետ։ Մի գիծը բավջե փական մեկը որ։ Բայց հենա բացում են, ես կումն էլ է։ Հա, լարտը մեքենաները։ Չէ, հանում են այն մեքենաները անում։ Հա։ Միքայելը որտեղ է։ Բայց ու պետք չի ասել։ Նորմալ է անում։ Ներողություն, Սուրենը Պետրոսյան կարծես ձեզ հետ էր։ Չէ, ձեզ հետ, չէ՞։ Այսինքն, չէ, նկատի ունեմ, դուք տեղյակ եք իրեն, որ ուղղությամբ տարան, որ բաժին տարան։ Ալավերդի դիտարկումը։ Ալավերդի բաժին։ Սրբազան, իսկ այս ագրեսիան ինչով եք պայմանավորում։ Որտեղ գնանք, որտեղ։ Բաժինները նոյեմբերին դիտար, մոտիկ մոտակապ, ալավերդ նոյեմբերին, ճիշտ էր, որտեղ գնանք։ Եթե իրանք մտածում ստեղ տենց են պայ, կարող ոստիկանությունը չշունենք, գնանք տղաների կողմը։ Հա, հա, բան չեմ ասում, բայց նրանք որտեղ են։ Եթե ալավերդ են, ես հաստատ ալավերդ եմ, չեն կարող ալավերդ։ Ուրեմն եթե դրանից դուք իմացեք, պետք է բանալ։ Ես նա սոցիալիստ եմ, ես այս։ Մենք նոյեմբերին շնորհակալություն եմ տալիս։ Ուրեմն Պետրոսյան։ Սուրեն Տավլյան նոյեմբերին։
Բարև ձեզ, ներողություն, դուք տեղյակ եք, որ բաժիններ են տարել, քան նոեմբեր, այսինքն Սուրեն Պետրոսյանի տարել են նոեմբերյանի բաժին, բոլորի նոեմբերյանի բաժին։ Գնում նոեմբերը։ Բոլորի նոեմբերյան պետք է տարել։ Նոր ասացին ալամենտ են տարել։ Алло. Ռոստոմյան, դուք այնտեղ եք, որ բիրտ ուժային կիրառում քաղաքացիների նկատմամբ։ Ոստիկանների պահվածքի վերաբերյալ ինչ կասեք, առանձնակի դաժանություն, ագրեսիա, վիրավորանք նույնիսկ քաղաքացիների նկատմամբ։ Դե ինչպես միշտ նույն ձևի էր, էլի։ Որևէ բան չի փոխվի ոստիկանության գործողություններում։ Դա չկա լավ ոստիկան հասկացողություն, ասենք ասեմ։ Նույն Գեղարքունիքի մարզից են շատ ոստիկաններ, Վարդենիսի բաժանմունքներ։ Այսինքն այստեղ Տավուշիտ ոստիկաններ քիչ են, այլ բաժանմունքներից են բերում։ Վարդենիսի ոստիկաններն էին այնտեղ, որ հայտարարել են, որ 10 գյուղը Վարդենիս են հանձնում։ Իրանք այստեղ են, իրանց կնանիքին թողել են այնտեղ, չգիտեմ ում։ Ում են դավերյալը, երևի թուրքերը կգան էլի։ Ամեն դեպքում դա գիտակցի, որ Տավուշից հետո հաջորդը իր գյուղն է, իր տունն է, նաթարապես վերան է էլի, Տավուշեցի կամ Վարդենիսցի կամ չգիտեմ Սյունիքցի, բոլորը պիտի որպես հայ նման մտածեն ու կարողանան էլի երկիրը փրկել։ Եկա հարցերը չի լուծվելու այստեղ, հարցերը հրապարակում կառավարական առաջին մասնաշենքում է, որին մինչև չանենք, ոչ մի օր չի լուծվի։ Շնորհակալություն։ Հարգելի հետևորդներ, ես նշեմ, որ քաղաքացիները հստակ չգիտեն, թե բերման ենթարկվածներին որ բաժին են տարել, այստեղ ասում են, որ օրինական պահանջ չի հնչել և ոստիկանների գործողությունները ոչ իրավաչափ են, ուստի այստեղ նշում են, որ քաղաքացիներին արևանգել են պարզապես, չասելով, թե որ ուղղությամբ են տանում, բայց կան քննարկումներ, որ հնարավոր է նոեմբերյանի բաժնում են։ Ինչու են քաղաքացիները շփոթմունքի մեջ, որովհետև այստեղ ծառայություն իրականացնող ոստիկանները մեծամասամբ Տավուշից չեն։ Հիշեցնեմ, այստեղից անհայտ ուղղությամբ են տարվել Սուրեն Պետրոսյանը, Միրան Մախսուդյանը, Միրան Մախսուդյանի որդին, եղբայրը և այլ քաղաքացիներ։ Ներքև։
Նոր ջան, իշտում ենք դեպի կալկավոյ է, տղեքի մոտ։ Ինչ հարցեր կունենաք կզրուցեք։ Չէ, այս պահին պետք չի խոչընդոտել Աշոտ։ Մենք չենք խոչընդոտում։ Դե խնդրում եմ հորդորեք, որովհետև ձեր թիմակիցներն եմ, ոնց հասկացա։ Դուք էլ եք։ Դուք որ։ Ես էլ եմ ձեր թիմակիցը։ Ոստիկանության որ բաժնից եք այստեղ եկել։ Ես դիմացի։ Էական չի դա։ Չէ, էական է։ Ես աշխատակից եմ։ Հա, որ բաժնի։ Նախարարության։ Մեգաֆոն։ Ընդհանրապես հասարակական կարգ է գնա։ Չէ, Տավուշի բաժնի։ Չէ, նախարարություն։ Ոստիկանություն։ Զարգացան ջան, խնդրում եմ միատարակողը։ Ես հլա չգիտեմ, ես պայն նորեկել եմ, փորձում եմ հանգստ չկա։ Չունեք դուք, եթե ուզում եք։ Դե կոտրել է երեք։ Բարեկներ ունեք, այդպես։ Մեր բարեկներ ունեք։ Ժոր ջան, կարո՞ղ եմ անակ այդ բնում ոտա մնացել։ Հա, շուտ։ Դեռ չի մեկի մոտ պիտի լինի, չէ՞։ Մի հատ դրամատրեք Սրբազանին։ Բարեկները չեն դրամատրի, դանդ։ Բան, ջան, մի ռոպե ներող գնեք։ Մի բարգա տրեք։ Ռուպերուն ենք, ունեցել ենք այդ կա։ Ունենք։ Դեր միայն զայնագրությամբ։ Դուրս եք գցել Աշոտ։ Ես բորդը դիմեմ։ Ես փայտ ուզում եմ ասել։ Մեքենան է։ Մեզ ակապտու։ Մեզ չեմ տարած։ Չէ, չէ, ախպեր, միկրոֆոնը պրոստը բայի։ Հարի, հարի։ Հայկ ջան, հետո դուր գցեմ ուսից ախպեր, իմը քեզ հարմար չին, հետո բան կանենք։ Բաղկնին են տարել։ Ոսկեբարի բնակիչ։ Արման, ոսկեբարի բնակիչ։ Չեմ հիշում, բայց ոսկեբարի բնակիչ էր։ Արման։